Գյումրիում շարունակվում են թիմ ընտրությունները, իսկ մենք շարունակում ենք ներկայացնել նորությունները։ Շիրակի մարզի Գյումրի համայնքի հավական ու արտահերթ ընտրություններին ժամը 14-ի դրությամբ մասնակցել է 25,255 ընտրող կամ ընտրական իրավունք ունեցող քաղաքացիների 22,70%-ը։ Նշենք, որ ըստ մասնագետների եւ ունեցած 2021 թվականի թիմ ընտրությունների արդյունքով սա արդեն իսկ նույն ժամի համեմատականով 2021 թվականի հետ 2 անգամ ավել է։ Հավելենք, որ Գյումրի համայնքում ընտրական իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 111236 է։ Ներկայացնենք նաև մեր դիտորդների կողմից ուղարկված թարմացումները։ 5 ընտրատեղամասերում եղել են վիճաբանություններ դիտորդների ընտրողների հետ։ Ընտրողների հետ հիմնականում նրա համար են վեճեր է եղել, քանի որ նրանք գրանցված չեն եղել այդ ընտրատեղամասում եւ այդտեղ ընտրելու իրավունք չեն ունեցել։ Մեր դիտորդին արգելել են ընտրատեղամասում ընտրողների գրանցման կողքին կանգնել, պատճառաբանելով, որ կարող են նկարեն, սակայն մեր դիտորդը անգամ ցույց է տվել, որ որևէ բան չի նկարել եւ տեխնիկական միջոց այդ բանին իր ձեռքում չի եղել։ 6 տեղամասերում եղել են կուտակումներ, 31-ի 70 տեղամասում եղել է լարված իրավիճակ, անգամ կազմվել է արձանագրություն, կուտակում լինելու վերաբերյալ։ Նույն տեղամասում 13:45-ի սահմաններում ընտրողներից մեկը որևէ քվեաթերթիկ չի տեղադրել ծրարում, ինչն անհնարին է դարձրել դրոշմանիշի փակցնելը եւ հանձնաժողովի նախագահը հորդորել է քվեարկել, սակայն քաղաքացին զայրացել է եւ կտրոնով հեռացել տեղամասից։ Հանձն նախագահը դիմել է ոստիկաններին, որպեսզի նա վերադառնա տեղամաս, բայց մինչ այս պահը ինֆորմացիա չկա, որ վերադարձվել է կտրոնը։ Պետական ռեգիստրի փոփոխությունների պատճառով թիվ 31-ի 42 տեղամասում ընտրացուցակներին մարդիկ դուրս են մնացել։ Այս մասին ներկայացնում է մեր գործընկեր լրագրողը։ Գյումրու թիվ 7 դպրոցում տեղակայված 31 ընտրատարածքի 42-րդ տեղամասը ժամանակին առավոտյան ժամը 8-ին է բացվել։ Մեծ զրույցում նշեց տեղամասային հանձնաժողովի նախագահ Վալյա Դոխոյանը։ Նրա խոսքով տեղամասում հաշվառված 1424 ընտրողից ժամը 11-ի դրությամբ իր քաղաքացիական պարտքը կատարել էր 93 ընտրող։ Ըստ նախագահի եղել են նաև քաղաքացիներ, ովքեր իրենց անունները չեն գտել ընտրացուցակներում։ Մի քանի ընտրողներ եղել են, որոնց ուղղորդել ենք, նրանցից մի քանիսը հետ են վերադարձել արդեն տեղեկանքներով, ըստ այդմ լրացուցիչ ցուցակներով ըստ օրենքի իրենց ընտրությունը կարողացել են կատարել։ Դատարան ու անձնագրային ծառայություն ուղղորդված 3 քաղաքացիներից միայն մեկն է վերադարձել տեղեկանքով ու վերականգնել իր ընտրելու իրավունքը։ Վալյա Դոխոյանի խոսքով այս խնդիրը հետևանք է պետական ռեգիստրում կատարված փոփոխությունների։ Խնդիրը հիմնականում կայացավ նրանում, որ Աբովյան փողոցը վերանվանվել է Խաչատուր Աբովյան պետական ռեգիստրում եւ ընտրողներից մի քանիսը դուրս են մնացել, ովքեր ապրում են Աբովյան փողոցում, որը վերանվանվել է Խաչատուր Աբովյան։ Դրա համար նրանց ուղղորդում են անձնագրայինից տեղեկանքը բերում են, ըստ լրացուցիչ ցուցակի արդեն իրանք ընտրելու իրավունք ունեն։ Տեխնացուների վստահված անձինք ասելիք չունեին։ Տեխնիկական սարքը նույնպես նորմալ է աշխատել, ոչ մի խնդիր չի եղել։ Մեզ հանդիպած ընտրողներից ոմանք նշեցին, որ ընտրություններին միշտ էլ ակտիվ են եղել, ոմանք էլ վերջին տարիներին են կարևորել իրենց քվեն ու եկել քվեարկության։ Առաջներում չէ։ Հիմա սկսել եմ ավելի հաճախակի հանդիպել ընտրություններին մասնակցել։ Յուրաքանչյուրիս ցայնը կարևոր է։ Եթե մինչև վերջ արտար է տեղի ունենում այդ ընտրությունները։ Կա նաև կասկածակներ։ Ես միշտ ակտիվ ընտրող եմ եղել, որտեղ քաղաքացի եմ։ Յուրաքանչյուր քաղաքացի պետք է իր մեկ ձայնի իրավունքը շատ կարևորի, որովհետև եթե մենք միշտ կամ մյուսները ավելի ճիշտ մտածում են, թե ոչինչ չի փոխվում ու չեն գնում ընտրության, դրա համար ոչինչ չի փոխվում։ Բայց պետք է յուրաքանչյուր ընտրող քաղաքացի չափած անձ իր երկրի քաղաքացին կարևորի իր մեկ ձայնը եւ տեղ կանգնի իր մեկ ձայնին։ Այս տեղամասում քվեարկող օտարերկրյա քաղաքացիներ չկան ցուցակներում, իսկ ընդհանուր առմամբ ըստ կենտրոնական ընտրական հանձնաժողովի տվյալների Գյումրիի ավագան ու արտահերթ այս ընտրություններին մասնակցելու է 2189 օտարերկրյա քաղաքացի, նրանց մեծ մասը Ռուսաստանի Դաշնությունից են։ Հաջորդիվ մեր տեսախցիկը ֆիքսել է 31-ի 56 ընտրատեղամասը։ Նշենք, որ այնտեղ քվեարկություն է կատարել այս պահին տեխնացու Լևոն Բարսեղյանը, որը նաև իր ուղերձն է հղել Սարիկ Մինասյանին։ Գյումրու թիվ 31 կոտորակ 56 ընտրատեղամասում իր քաղաքացիական պարտքն է կատարել Եվրադաշինքի քաղաքապետի տեխնացու Լևոն Բարսեղյանը։ Գյումրու Գոհար Մսուր մանկապարտեզում տեղակայված այս տեղամասը բավականին փոքր է։ Ընտրողներն ու քվեարկության ընթացքին հետևողներն հազիվ էին այստեղ տեղավորվում։ Լևոն Բարսեղյանը քվեարկության էր եկել թոռան հետ, ասաց, որ քվեարկել է հանուն քաղաքի ու Հայաստանի Հանրապետության։ Կանխատեսեց, որ 2021 թվականի թիմ ընտրությունների համեմատ, երբ հաշվառված ընտրողների ընդամենը 24%-ներ մասնակցել, այս անգամ հնարավոր է 33-ից 35% մասնակցություն լինի։ Այս անգամ դրա ճիշտ հակառակն է, երբ 1 տարի 2 ամիս է մնացել ազգային ժողովի ընտրություններին ու
բոլոր քաղաքական ուժերը, ովքեր հիմա մասնակցում են, եկել են Գյումրի, այսպես ասած, նաև բացի տեղական ընտրություններին իրենց տեղն ունենալու ստուգարքի կամ ստուգատեսի։ Իրենց բոլորին հետաքրքիր է, որպես նախավարժանք, վարժանք, ես իմ Գյումրիում հաղթենք, գնանք մնացածը անենք, բնական է, որ այս ակտիվությունը քաղաքական ուժերի բերելու է ընտրողների ակտիվության։ Լևոն Բարսեղյանն անդրադարձավ նաև քաղաքացիական պայմանագրի տեխնացու Սարիկ Մինասյանի այն խոսքերին, որ իրեն արդեն կարող են շնորհավորել հաղթանակի կապակցությամբ։ Այսինքն ինքն այսօր վստահ հայտարարել է, որ արդեն ընտրված քաղաքապետ է։ Այդպիսի հավակնոտ հայտարարություններ անելը ինձ վայել չէ, մեր դաշինքին վայել չէ, եւ թույլ տվեք մարտահրավեր նետել նման հավակնոտ հայտարարություն անելուց հետո ծախողվելու դեպքում ճիշտ կլինի այդպիսի մարդիկ քաղաքականությունից դուրս կան, ով էլ ասած լինի նման բան։ Լևոն Բարսեղյանի կանխատեսումներով 0.1% հավանություն կա, որ որևէ ուժ հարաբերական մեծամասնություն կլինի Ավագանիում։ Ըստ նրա, հնարավոր է ձևավորվի փոքրամասնության կառավարում, ինչպես Երևանում է, ու դա բերելու է քաղաքական անկայունության։ Թիվ 31 կոտորակ 56 տեղամասում բավականին ակտիվ էին ընտրողները։ Միշտ բարդաճաններ եկել ենք, ընտրել ենք, որ մենք հարմար ենք գտել։ Քաղաքի բախտի հետ կապված, քաղաքի աշխատանքի հետ կապված, ժողովրդի հետ կապված։ Այսօր ակտիվ ենք մենք այդ հարցում։ Այսինքն մենք կդրենք մեր քաղաքի քաղաքապետին, որ պիտի այսպես աշխատի մեր քաղաքի համար, պիտի տեր եղնի մեր քաղաքին, մեր քաղաքի իրավունք պիտի բարգավաճի։ Ընտրողների ցուցակում քրանցված են քվեարկելու իրավունք ունեն 1387 ընտրող, ներկա պահին մի 5 րոպե առաջվա տվյալներ եմ ասում 157 ընտրող։ Ես առաջ անգամ եմ այս տեղամասում ճիշտն ասած, ինձ թվում է, որ բավականին ակտիվություն կա այս պահի դրությամբ։ Այս տեղամասում նույնպես տեխնիկական սարքավորումը նորմալ է աշխատել։ Ընտրացուցակներում օտարերկրյա քաղաքացիներ չկան։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը հայտարարությամբ է հանդես եկել։ Թիվ 14 եւ 31 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովները հանդես են եկել հայտարարությամբ։ Շիրակի մարզի Գյումրի համայնքի ընտրությունները կազմակերպվող եւ անցկացնող թիվ 31 եւ Արմավիրի մարզի Փարաքիար համայնքի ընտրությունները կազմակերպվող եւ անցկացնող թիվ 14 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովների հայտարարությունները քվեարկության օրվա նախընտրական քարոզչության արգելքի մասին հետեւյալն է։ 2025 թվականի մարտի 30-ին արտահերթ ընտրություններին մասնակցող հարգելի կուսակցությունների դաշինքների, թեկնածուների, զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչներ, ընտրական գործընթացի հարգելի մասնակիցներ, ընտրական օրենսգրքի 19-րդ հոդվածի առաջին մասի համաձայն քվեարկության եւ դրան նախորդող քարոզչության հրապարակային ելույթների, հրապարակային միջոցառումների միջոցով զանգվածային լրատվության միջոցներով, այդ թվում կաբելային, մալուխային ցանցով, արբանյակային կաբով եւ այլ վերքետնյա եթերային հեռարձակմամբ տեսալսողական մեդիա ծառայության եւ մատուցողների կողմից, ինչպես նաեւ համացանցում գովազդի միջոցով արգելվում է։ Կոչ են կանում զերծ մնալ հրապարակային ելույթների, հրապարակային միջոցառումների միջոցով, զանգվածային լրատվության միջոցով, համացանցում գովազդի միջոցով քարոզչություն կատարելուց։ Նշենք, որ այս մասին եւս հայտարարություն էր տարածվել, որ այսօր մինչեւ ժամը 20:00-ն արգելվում էր քարոզչությունը։ Շարունակեմ ընթերցել ուղերձը, հիշեցնենք, որ վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքի 40-ի առաջին հոդվածի համաձայն քվեարկության եւ դրան նախորդող օրը հրապարակային ելույթների, հրապարակային միջոցառումների միջոցով քարոզչություն կատարելն առաջացնում է տուգանքի նշանակում նվազագույնը աշխատավարձի 400 պատիկից մինչև 600 պատիկի չափով։ Քվեարկության եւ դրան նախորդող օրը տպագիր մամուլի կաբելային մալուխային ցանցով վերքետնյա եթերային հեռարձակում իրականացնող ռադիոընկերությունների եւ հեռուստաընկերությունների, այդ թվում արբանյակային հեռարձակման ժամանակ կամ համացանցի միջոցով քարոզչություն կատարելն առաջացնում է տուգանքի նշանակում։ Լրատվական գործունեության իրականացնող անձի կամ ղեկավարի նկատմամբ նվազագույն աշխատավարձի 500 պատիկից մինչև 700 պատիկի չափով։ Սա ասված էր ընտրական հանձնաժողովի հայտարարության մեջ։ Նշենք, որ այս պահին եւս ընթանում է թիմ ընտրությունների քվեարկությունները, բայց մեր գործընկերները նաեւ արձանագրում են, որ այս մասշտաբի լրատվամիջոցների ներգրավվածությունը Գյումրիում սա եզակի դեպք է։ Իսկ մենք տաղավարում կրկին կհանդիպենք նորություններով։ Ավականու արտահերթ ընտրություններ Գյումրիում։ Մարտի 30-ին գնա ընտրատեղամաս, կատարիր քաղաքացիական պարտքդ, որ նաև դու որոշես, թե ինչպիսին է լինելու քո քաղաքի վաղվա օրը։ Հիշիր, քվեարկությունն անցկացվելու է համամասնական ընտրակարգով։ Նախընտրած քաղաքական ուժի օգտին քվեարկելու համար պետք է ընդամենը քվեաթերթիկներից մեկը առանց նշում կատարելու տեղադրել ծրարի մեջ եւ գցել քվեատուփը։ Որևէ նշման դեպքում քվեաթերթիկը կդառնա անվավեր։
իսկ եթե որևէ գրառում կատարվի ծրարի վրա, այն կմարվի առանց քվեաթերթի կահանելու։ Զերծ մնա ընտրակեղծիքներից։ Ուշադրություն, քրեական պատասխանատվություն է սահմանված մեկից ավելի անգամ կամ այլ անձի փոխարեն քվեարկելու, քվեարկության գաղտնիքը խախտելու, ընտրակաշարք տալու, ստանալու եւ ընտրակաշարքի միջնորդության համար։ Մի ենթարկվիր ճնշումների, որևէ մեկը չի կարող իմանալ, թե ինչպես ես քվեարկել։ Ազատ, անկախ, արդար ընտրությունը քո իրավունքն է։ Կատարիր գիտակցված ընտրություն։ Քո ձայնը կարևոր է եւ վճռորոշ։